Երբ որ կարդում ենք Աստծո խոսքը, երբ որ սկսում ենք ուսումնասիրել, խորանում ենք աստվածաբանության մեջ, տեսնում ենք, որ շատ բաներ կա աստվածաբանության մեջ, Աստծո խոսքի մեջ. Միջալուց ասեմ, աստվածաբանությունը վատ բառ չի. Մարդիկ կա, երբ որ ասում ես աստվածաբանություն, գիտենք կրոնի մասին ես խոսում. Աստվածաբանությունը գիտությունը Աստծո մասին, այն միտքը, այն տեղեկությունը, այն իմացությունը, որը ունես Աստծո մասին, դա քո աստվածաբանությունն է։ Եվ երբ որ ուսումնասիրում ես, երբ որ կարդում ես, երբ որ սովորում ես, տեսնում ես, որ բաներ կա, քո մտքին հասանելի չի։ Դու հոգևոր կյանքի մեջ առաջ ես գնում, բարձյալ, դարձյալ բաներ կա չես հասկանում։ Բաներ կա ծածկված ա մնում, բաներ կա հասկանում ես, դրա ոչ խորությունը չես կարում հասկանաս։ Եվ այդպիսի աստվածաշնչյան գաղտնիքներից մեկը նաև հաղորդության բաժինն է, որ ինչքան ուսումնասիրում ես, ինչքան մտածում ես, ինչքան պատգամ ես լսում, ես առաջ անգամ էի պատրաստում ես մասով պատգամ, բայց հավատում եմ, որ ավակ հովիվները, որ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ պատրաստում են, կարող են համարձակ վկայել, որ ինչքան պատրաստում ես, տեսնում ես, որ մեջը բան կա, որ դու դեռ չգիտես, բաներ կա, օրնություններ կա, որոնք դեռ այդ խորության չես կարողացել հասնես, որտեղ անհատակ ծով է, ինչքան խորանում ես, այդքան գանձեր ավելի ներքևն են։ Եվ Իրանի մեր կյանքի օրերի մեջ կարողանանք ավելի խորը գնանք, ավելի խորը ճանաչողություն ունենանք։ Օրինակ, բաներ կա աստաշնչի մեջ, հենց Աստծո երրորդության մասին, ես դրա ամբողջ խորհուրդը չեմ կարող հասկանալ, եւ աստվածաբանները չեն կարող հասկանալ, շատ ուսուցումներ կա, չեն կարող հասկանալ, բայց կարևորագույն բանը, գիտեք որն է, մեր հավատքը, մենք պետք է հավատքով ընդունենք այն բաները, որոնք Աստծո խոսքը մեզ ասում է, մենք պետք է այս սեղանին հավատքով մոտենանք, այս սեղանին տրամաբանությամբ չես կարող մոտենալ, որտեղ լիքը հարցեր կառաջանա։ Ես քանի օր առիթ ունեցա, ես իմ սովորելու ժամանակ էի շատ ուսումնասիրել, տարբեր եկեղեցիներ ինչպես են մոտենում, ինչպես են ընկալում հարթության մասը, ինչպես է իրանց աստվածաբանությունը, եւ շատ խոճուճ բաներ կան, բայց հասկանում ես, որ եթե հավատքով սրան չմոտենաս, չես կարող մոտենալ, սա հավատքի հարց է։ Հավատքով պետք է հասկանանք, որ սա տիրոջ մարմինն է եւ տիրոջ արյունն է, հավատքով պետք է ընդունենք, որ սա տիրոջ սեղանն է, որտեղ Աստված մեզ համար օրնություն է պատրաստել, թե ինչպես է դա փոխանցվում մեր կյանքի մեջ, մի գուցե մեր կար փոքր խելքով չկարողանանք հասկանանք, որտեւ ինչպես մենք մարդիկս կարող ենք ընդունել Աստվածային բաները, Նիկոդեմոսը, որ Փարիսեցի էր եւ ամբողջ կյանքը տվել էր ուսուսման, Հիսուս մի փոքր բան ասեց եւ չկարողացավ հասկանալ, ասես, բայց եթե ես քեզ երկրավոր բաներ եմ ասում, բա որ երկնքից պատմեմ, բա որ ընդեղի խորություններից քեզ ասեմ, ինչպես պետք է դա ընդունես։ Հավատքով այսօր գանք նրա ներկայության մեջ, այն ինչ որ գրված է հավատքով փորձենք ընդունենք։ Առաջի հատվածը, որ այսօր ուզում եմ միասին կարդանք, Ղուկաս ավետարանի 22-րդ գլխի 22 գլուխ 14 խոսքից մի հատված կարդամ, ամբողջը չեմ կարդա, սա տիրոջ ընթրիկն է, բայց մի խոսք էս հատվածից, հենց առաջի խոսքը, երկրորդ խոսքը, 15-րդ խոսքը ավելի շուտ, իմ սրտին կպավ կարդալու ժամանակ, երբ ժամը հասավ, սեղան նստավ 12 առաքյալների հետ ասելով Հիսուսը, փափագելով փափագեցա այս զատիկը ձեզ հետ ուտեմ իմ չարչարվելուց առաջ։ Երբ որ կարդում եմ, ուշադրություն դարձրեցի, ես շատ էի այս հատվածի վրա անցել, շատ էի մտածել, բայց ես անգամ յուրովի ուշադրություն դարձրեցի, Հիսուսը մի բան ասում, փափագելով փափագեցի այս զատիկը ձեզ հետ ուտեմ, եւ փորձեցի մտքով գնամ այդտեղ, Հիսուսը գիտեր, որ այդ գիշեր ինքը պետք է մատնվեր, Հիսուսը գիտեր, որ այդ գիշեր ինքը պետք է ծեծվեր, պետք է անարգվեր, պետք է թուքումուր ուտեր, պետք է ծաղր վեր մարդկանցից, եւ վերջի վերջո պետք է խաչի վրա բարձրանար։ Այդ բոլոր բաները գիտեր Հիսուսը, բայց ասում է, փափագելով փափագեցա այս զատիկը ուտեմ ձեզ հետ, եւ հարց առաջանում, ինչու՞ն էր Հիսուսի փափագը, ինչի համար Հիսուսը փափագեց։ Օրինակ, եթե ինչ որ մեկը վիրահատության է գնացել, եղել է իմ կյանքի մեջ երկու անգամ փոքր վիրահատություն են տարել, շատ բարդ չի եղել, բայց վիրահատություն է, շատ դժվարությամբ ես դրա մոտենում, ասում ես, երբ պետք է այս ժամը գա, անցնի ինձանից, արդեն անցած լինի, պրծած լինի, հենց ցավը ոչինչ կտանեմ, բայց այս բանը անցնի ինձանից, որտեղ այդ սպասումը մեծ ծանրություն է,
Միգուցե հասկանում ես, որ դա ավելի հեշտ անցնելու, բայց այդ սպասումը արդեն քեզ նեղություն է տալիս։ Դու ավելի շատ նեղվում ես այդ փոքր վախից, այդ սպասումից, քան թե այդ վիրահատությունից։ Հիսուսը այս խոսքերի մեջ բացարձակ իր խոսքերի մեջ երբեմն վախ չկա իր մեջ։ Անհանգստություն չկա իր մեջ։ Իր մեջ մի բան կար, որ ինքը ուզում էր ժամը աշակերտների հետ անցկացնի։ Փափակ կար իր մեջ, իր մեջ։ Եվ գիտեք ինչի վրա էր հիմնվում այս փափագը։ Իր Աստվածային սիրո վրա։ Ինքը այս խոսքերից հետո աշակերտներին հրավիրեց մի նոր ուխտի մեջ, որտեղ պետք է իր արյունը թափեր, իր մարմինը կտրվեր, որտեղ ինքը տեսնում էր ոչ միայն 12-ը, տեսնում էր նաև մեզ։ Այս ժամանակ, երբ որ ինքը ասում էր փափագելով փափագեցա ձեզ հետ ուտեմ այս զատիկը, Հիսուսն նաև մեզ էր սա ասում։ Հիսուսը այսօրը տեսավ եւ նույնը այսօր քեզ ասում։ Ասում է փափագելով փափագեցա այս զատիկը նաև քո հետ ուտեմ։ Եվ մենք հավատում ենք, որ Տիրոջ փափագն է մեր մեջ լինել եւ Աստված ուզում է, որ մենք էլ փափագով մոտենանք։ Այսինքն ամեն անգամ, երբ որ մենք գալիս ենք նրա ներկայության մեջ, ինչպես որ Տերն է փափագում մեր ներկայությանը, որովհետեւ ինքը մեզ գին վճարեց դրա համար։ Գիտեք, ինքը փափագում է, որովհետև իր արյունը թափեց։ Որովհետև ինքը 33.5 տարի երկրի վրա դրա համար եկավ աշխարի վրա, այդքան ապրեց, որ մենք իրանը լինենք։ Հենց իր փափագը ամբողջ երկրավոր կյանքի ամբողջացավ այս երեկոյի մեջ։ Ինքը հասկանում է, որ ամբողջ կյանքը ապրել է այս վարկյանի համար, այս պահի համար, որովհետև սա զատիկի օրն էր, եւ ինքը այն գառն էր, որ պետք է զոհաբերվեր։ Ինքը այն գառն էր, որը պետք է կտրվեր։ Ինքը այն գառն էր, որը պետք է իր կյանքը դներ, իր արյունը թափեր մարդկանց փրկության համար։ Այդ բոլոր բաները, որին քարեց, քարոզեց, սովորեցրեց, հին կտակարանյան բոլոր օրենքները խոսում են այս պահի համար, որ Հիսուսը պետք է խաչվեր։ Սա կենտրոնն է ողջ աստվածապաշտության։ Այս բանը, ինչ որ մենք այսօր անում ենք, մեր հավատքի կենտրոնն է եւ հիմքն է։ Առանց սրա մենք ոչինչ չունենք։ Առանց սրա մենք մոլորված ենք, առանց սրա մենք կորած ենք։ Առանց այս փաստի եւ այս իրականության մենք դատապարտված ենք հավիտենական դժողքի, որովհետեւ այս իրականությունն է, որ մեզ ազատում է մեղքից եւ կանգնեցնում է Աստծո առաջ։ Եվ շնորհակալ ենք Աստծուն դրա համար։ Եվ եթե ինքը ուներ փափագ մեր հետ հանդիպելու, որքան առավել մենք, ես հավատում եմ, որ Տերը սպասելիք ունի, որ մենք փափագով մոտենանք այս սեղանին։ Որովհետև եթե մենք փափագով չենք մոտենում, դրանով մենք առհամարում ենք Տիրոջ սեղանը։ Եթե մենք փափագով չենք մոտենում նրա ներկայության մեջ, փափագով չենք մոտենում աղոթքին, փափագով չենք մոտենում այս խոսքին, փափագով չեն գալի պաշտամունք, սա ցույց է տալի, որ մեր վերաբերմունքը նրա նկատմամբ թերի է։ Իսկ գիտեք, մարդ կարող է մեղք գործի եւ Աստված չպատժի այդ մարդու։ Մեղք գործի, օրինակ Դավիթը գրածա անառակություն գործեց, բայց դրանից հետո թեկուզ եւ Դավիթը պատիժ կրեց, բայց Դավիթը մնաց Աստծո մարդ որպես։ Բայց բաներ կա, որոնք վերաբերմունքի հետ են կապված, անարգանքի հետ։ Բաներ կա, Աստված ավելի ծանր է տանում։ Օրինակ տեղեր կա, որ Աստված միանգամից պատժում է։ Ղևի որդիներին Աստված անարգանքի համար սպանեց։ Նադաբին, Աբիուդին Աստված անարգանքի համար, երբ որ սխալ մոտեցան իր սեղանին, ինչ արեցին որ։ Օտար կրակ բերեցին։ Բայց սա անարգանք էր Աստծո համար։ Եվ Աստված դրա համար սպանեց, այսինքն Աստված վերաբերմունքի Աստված է։ Եվ Աստված մեզանից նաև վերաբերմունք ակնկալում, որ մենք հարգանքով մոտենանք։ Հաճախ լինում է, երբ որ մի փոքր շեղվեցի իմ խոսքից, մի չունեի այսքան այս մասի վրա կանգնեմ։ Վերջերս Արսենի հետ միտեղ էին գնացել, Արսենը գնաց։ Եվ մեկի հետ խոսում էինք, որ միտեղ էր հավաքույթի գնացել, ոչ մեր եկեղեցի, եւ ասենք քիչ է շարունակում գնալ։ Եթե Աստուն հարգում ես, սիրում ես, քո մեջ վախ կա Աստուն նկատմամբ, ասմա տեսա հետեւ երիտասարդները մեր եկեղեցին չէր, հեռախոսով խաղում են, ասի ո՞ս կլինի։ Ես այդքան փափագով եկել եմ Տիրոջ տուն, եկել եմ, որ Աստուն խոս լսեմ, բայց իրանք, իրանց եկեղեցու մեջ չեն լսում։ Եվ ասմա դա բանեց ինձ։ Եվ պետք էր, որ մենք այդ մարդուն հասկացնեինք, որ այդպես չի, թեկուս
իրանք սխալ են, բայց քո վերաբերմունքը կարա Աստծո նկատմամբ ճիշտ լինի։ Այսինքն մեր վերաբերմունքը շատ է կարևոր։ Ինչպիսի վերաբերմունք ունենք պաշտամունքի նկատմամբ, աղոթքի նկատմամբ, Աստծո խոսքի նկատմամբ եւ այլն։ Անցնենք առաջ։ Կարդանք առաջի Կորինթացից 11-րդ գլուխը, բոլորդ շատ հայտնի տեղ, համարյա ամեն անգամ այս մասը կարդացվում է։ Դեռ Ղուկաս ավետարանի 22-րդ գլուխը կվերադառնանք։ Հովան առաջի Կորինթացից 11 23-րդ խոսքից. Որտեւ ես Տիրոջմից ընդունեցի այն, որ ձեզ էլ ավանդեցի, թե Տեր Հիսուս Քրիստոսը իր մատնված գիշերը հացը առավ, գոհանալով կտրեց եւ ասեց. «Սառեք եւ կերեք այս այի մարմինս, որ ձեզի համար պետք է կտրվի»։ Եվ սա արեք ինձ շիշելու համար։ Նույնպես էլ գավաթը ընթրիքից հետո առավ ու ասեց. «Այս գավաթը նորուխն է իմ արյունովս։ Սա արեք քանի անգամ, որ խմելու լինեք ինձ շիշելու համար»։ Որտեւ քանի անգամ, որ այս հացը ուտեք ու այս գավաթը խմեք, Տիրոջ մահը պետք է պատմեք, մինչև ինքը գա։ Ոստի ով որ այս հացը ուտի կամ Տիրոջ գավաթը խմի անաժանաբար, պարտական պիտի լինի Տիրոջ մարմնին եւ արյունին։ Ուրեմն թող մարդ իր անձը փորձե եւ այնպես այս հացից ուտե եւ այն գավաթից խմե։ Որտեւ նա, որ անաժանաբար կուտե եւ կխմե, իր անձի դատապարտությունը կուտե եւ կխմե, որտեւ Տիրոջ մարմնի իմաստը չի որոշում։ Եվ սրա համար ձեր մեջ շատ հիվաններ, ցավագարներ կան եւ շատերն էլ կննջեն։ Որտեւ եթե ինքներս մեզ դատելու լինեինք, պետք է չդատապարտվեինք։ Եվ այլն։ Մի փոքր ուզում եմ կանգնեմ ոչ թե ամբողջ հատվածի վրա, այլ այն հատվածի վրա, որտեղ խոսում է անաժանաբար ընդունելու մասին։ Դուք շատ եք սրա մասին լսել, ես չեմ ասում, որ հիմա նոր բան ձեզ պետք է ասեմ, բայց երեք միտ կա գոնե այս հատվածից, որ ուզում եմ առանձնացնեմ, ինչ է նշանակում անաժանաբար մոտենալ Տիրոջ սեղանին։ Երեք միտք, որ այս հատվածի մեջ գրված է, կամ այս հատվածից վերցնում ենք, որ միգուցե բառացիորեն չի գրված, բայց տեսնում ենք, որ այդ միտքը կա այս հատվածի մեջ։ Եվ առաջին միտքը սա է. մոտենալ Տիրոջ սեղանին առանց երկյուղացության, չհասկանալով դրա իմաստը։ Ամեն անգամ, երբ որ մենք միասին հավաքվում ենք, պատգամ է լինում, հարկ է, որ լավ բացատրվի մանրամասն, թե մեր արածը ինչն է, մենք ինչու համար ենք մոտենում, ինչպես պետք է մոտենանք։ Եվ սա իր նշանակությունը ունի։ Եվ նշանակությունը սա է, որ մենք հասկանալով մոտենանք Տիրոջ սեղանին։ Որտեւ եթե դու իմի ջայլոց ես մոտենում Տիրոջ սեղանին, դու դրանով առամարում ես Տիրոջը։ Եթե քո մեջ երկյուղացություն չկա Տիրոջ սեղանի մոտենալուց, դա անարգանք է Տիրոջ սեղանին։ Դա քո կողմից վատ վերաբերմունք է Տիրոջ նկատմամբ։ Դու պետք է հասկանաս, որ սա հատուկ բան է, որ մի բան կա սրա մեջ դրած, կա դրած Աստծոց, որ միգուցե մենք ամբողջությամբ չենք հասկանում, բայց սա մեծագույն սրբությունն է Աստծո համար, որտեղ այստեղ Տիրոջ մահը կա, այստեղ Տիրոջ կյանքը կա, այստեղ մեր փրկությունը կա, այստեղ կարևորագույն բաները կան, որոնք վերաբերում են մեզ, մեր կյանքին, մեր ապագային, այստեղ մեր ողջ ընթացքն է։ Եվ եթե սա բաց թողենք, մենք կարևորագույնը բաց կթողենք։ Եվ առաջի բանը, որ ստեղ տեսնում ենք, որ Տիրոջ սեղանին մոտենալուց մենք պետք է երկյուղացությամբ մոտենանք, մի փոքր վախ մեր մեջ պետք է լինի։ Այս վախը պետք է մեզ բերի զգաստության։ Երբ որ մտնում ես միտեղ եւ մի մեծ մարդ կա, օրինակ ավելի պատվավոր է, պաշտոնավոր է, եւ քո մեջ մի փոքր պետք է գոնե երկյուղացությունը լինի այդ մարդու նկատմամբ, հին ժամանակների մեջ, երբ որ մեծ մարդ են մտնում, ոտքին կանգնում, այսինքն հարգում են այդ մարդուն, եւ լավ կլինի, որ այսօր էլ այդ հարգանքը չկորի մեր միջից, որքան առավել այն ժամանակ, երբ որ մենք մոտենում ենք կարևորագույն բանին, որ Աստծո խոսքի մեջ գրված է, մեր մեջ պետք է այս երկյուղացությունը լինի։ Այս երկյուղացության մեջ կա հարգանք Տիրոջ ներկայության նկատմամբ, նրա արած զոհի նկատմամբ։ Երկրորդ բանը, բայց ըստ մի համար եմ ուզում զուգահեռ կարդալ, Մաղաքիա 1-ից առաջի գլուխ, ըստ խոսումա Տիրոջ սեղանի մասին, այս հատվածում
Մաղաքի առաջի գլուխ 7-րդ խոսքից. Ասմա իմ սեղանի վրա պիղծ հաց կմատուցանեք, ու կասեք, քեզ ինչով պղծեցինք, տիրոջ սեղանը անարգ է ասելով, երբ կույրը զոհի համար կմատուցեք, գեշ չէ, երբ կաղը կամ հիվանդը մատուցեք, արդյոք գեշ չէ, և նույն միտքը նաև գրած է 14-րդ խոսքի մեջ. Աստված ասում է, դուք պղծում եք իմ սեղանը անարգը մատուցելով, պիղծը բերելով, և ինչն է պղծում է սեղանը, պիղծը այն էր, դե 14 խոսքի մեջ ավելի մանրամասն գրած ասում է, որ դուք ձեր կենթանիների մեջ, ունեցվածքի մեջ, լավագույնը ուղտ եք անում, բայց կաղը բերում եք տիրոջն եք մատուցում. Եվ եթե այսօր մենք զոհաբերություն չենք անում կենթանիների տեսքով, պարզ է, մենք այսօր ոչխար չունենք, որ պետք է զոհաբերենք, ինչ-որ բան չենք բերում, բայց այսօր Աստված ակնկալիք ունի, որ մեր սիրտը ուղիղ լինի նրա առաջ, այս արարողության ժամանակ. Այսինքն արդյոք քո սիրտը ուղիղ այսօր Աստծո առաջ, արդյոք քո սրտի մեջ համապատասխան վերաբերմունք կա նրա ներկայության մեջ, թե կաղա, թե կույրա, թե պակասավորա, գնացինք առաջ. Երկրորդ միտքը, որ հանել է մեզ հատվածից, ինչպես ենք մոտենում անարժանաբար նրա սեղանին, գրված արդեն բառացիորեն, ասում է, որովհետև նրա մարմնի իմաստը չենք որոշում. Ասում է, մենք անարժանաբար ենք մոտենում, որովհետև նրա մարմնի իմաստը չենք որոշում. Որն է տիրոջ մարմինը? Եկեղեցին. Այսինքն այն ժամանակ, երբ որ դու ճիշտ վերաբերմունք չունես եկեղեցու նկատմամբ, դա անարգանք է տիրոջ համար. Նշանակում է, դու անարժանաբար ես մոտենում այդ սեղանին. Ինչ ասա նշանակում, ինչ ա եկեղեցին, եկեղեցին մեզանից յուրաքանչյուրն է, այսինքն մեզանից յուրաքանչյուրը այս քաղաքի եկեղեցին է ներկայացնում. Եվ սա ցույց է տալիս, եթե դու ճիշտ վերաբերմունք չունես քո քրոջ եղբոր նկատմամբ, այստեղ այս ժամի մեջ դու անարժանաբար կմոտենաս. Այսինքն եթե քո մեջ վիրավորան կա, եթե քո մեջ նախանձ կա, եթե քո մեջ դառնություն կա, եթե քո մեջ ինչ-որ բաներ կա, քո կողքի նստողի, քո եկեղեցու անդամի նկատմամբ, Տերը ասում է, դու տիրոջ մարմնի իմաստը չես հասկանում. Առաջին, այս կորնթացիներն էլ չէին հասկանում. Եվ սկզբից, երբ որ կարդում ենք այս գլուխը, տեսնում ենք, ասում է, ոմանք հարուստ էին, ոմանք կաղքատ էին, ոմանք շատ էին բերում, կշտանում էին, հարբում էին, ոմանք սոված էին տուն գնում. Այսինքն, իրանց մեջ աչառություն կար վերաբերմունքի առումով. Աչառություն կա իրանց մեջ. Երևի մասեր էին բաժանվել, սրանք հարուստ են, սրանք աղքատ են, բայց տիրոջ եկեղեցում այդպես պետք չի լինի. Տերը զատիկից առաջ գրված է աշակերտներին հավաքեց և իրանց ոտքերը լվաց. Եվ սա զատիկի նախաբանն էր կարծես, սա այս արարողության նախաբանն էր, ուզում էր ասի, դուք պետք է իրար համար հավասար լինեք։ Կապ չունի ձեր մեջ, Պետրոսը տարիքով մեծը, Հովանեսը փոքրա, մեկ առաջ մաքսավորը եղել, թարսնայինք իրան, պիղս կյանքա ունեցել, ծաղին գրպելա, են մեկը, չգիտեմ, խրովարարա եղել, ուզելա իրանց փարիսիցիական, չգիտեմ, իրանց օրենքներով այդ արդարությանը հասնի, ապստամբություն էին կազմակերպում, տարբեր տեսակի աշակերտներ Հիսուս ընտրեց, բայց ասում էր, երբ որ ես ձեզ հավաքում եմ, պետք է հասկանաք, որ դուք բոլորդ մեկ եք, և ես ձեր ոտքերը լվալով, ես դասն եմ ձեզ տալիս, որ դուք իրար ոտքերը պետք է լվակ, եթե դու մեկի ոտքը հոժարությամբ լվում ես, դու իրա դեմ բան չես կարող ունենա, կարաս զորով, ոչ հոժարությամբ, խոսքը դրա մասին չի, որտեղ Աստված սրտին է նայում, բայց Հիսուսը իրա վերաբերմունքով, իրա արարքով ասեց, որ մենք պետք է իրար ընդունենք. Եկեղեցում, հազար հոգանոց եկեղեցում, հնարավոր չի, որ բոլոր միանման լինեն. Ես միտքը հաճախակի ենք ասել. Մենք բոլոր շատ տարբեր ենք. Ճաշակի առումով ենք տարբեր, չգիտեմ, մեր ծնողների դաստիարակության առումով ենք տարբեր, մենք մեր հատկությունների, հատկանիշների, չգիտեմ, բնավորության գծերի, այդ տարբերությունները, որ սենց դնենք, շատ-շատ տարբեր ենք իրարից. Բայց եկեղեցու մեջ մենք մեկ ենք դառնում. Երբ որ մենք մի գավաթից ենք, ինձ դուր է գալի, որ մենք մի գավաթից ենք խմում. Դες թե 4 գավաթ ա դրած, 5 գավաթ, բայց սրա խորհուրդ է նա, որ մենք մի բաժակից ենք խմում.
որտեվ եկեղեցներ կա, որ առանձին առանձին է դնում, որպես խորհուրդ էլի մի գավաթա, որտեվ մի տեղից է լցվում մեջը։ Բայց ինձ դուր է գալի, որ մենք մի բաժակից ենք խմում, եւ սրանով մենք վկայում ենք, որ մենք իրար հարազատ ենք, որտեվ դու ում բաժակից ես խմում, քո հարազատի բաժակից ես խմում։ Օրինակ ես իմ երեխու բաժակից կարամ, տունը վեսնեմ, խմեմ։ Դե ամեն անգամ միգուցե հարմար չլինի, որ մենք գնանք իրար բաժակից խմենք, կամ միտեղ շինարարություն են անում, նաեւ եկեղեցում հաց են ուտում, մի բաժակ դնեն, ասեն սաղդ խմեք։ Դա մի քիչ արդեն ուրիշ հարց է։ Բայց սա ցույց է տալի այս առողության մեջ, որ մենք միասին ենք, որ մենք, եթե մենք մի բաժակից խմում ենք եւ մի հացից ուտում ենք, նշանակում է, որ մենք մեկ ենք Քրիստոսով։ Եվ մի հրաշալի օրինակ կա, որ միշտ իմ դուրը գալիս է, ես բազմազանության վերաբերյալ։ Տարիներ առաջ, երեք առիթ եղա միտեղ այս օրինակ նույնիսկ բերելու, ես ու Ամալյան, որ նոր ենք ամուսնացել, մի հատ մեր Շուշանի մի հատ փազլ առանք, Շուշանը փոքր էր, 1000 հատանոց։ Երկու տարեկան երեխան 1000 հատանոց փազլը ո՞նց հավաքի։ Մի շաբաթ ամբողջ իրիկուները գալիս են, ամբողջ իրիկուները այդ հավաքում են, միջև հավաքեցին պրծանք, հիշում եմ, ազիվ հավաքեցինք, որովհետև 1000 հատանոցը հատիկներ կա շատ նման է իրար, շատ դժվար է, օրինակ կարող է 100 հատ սպիտակ մենակ փազլ լինի։ Իսկ մի հատը կորի, հավատացեք, դուք ջանք չեք խնայի այդ մի հատիկը գտնեք, որովհետև առանց այդ մի հատիկի պատկերը թերի է։ Թեկուզ այդ մի հատիկը մի հատ աննշան փազլի հատիկ է, որը մոխրագույն հատիկ է, չգիտեմ, մոխրագույն գույնի, բայց միևնույն է, առանց իրա այդ նկարը ամբողջական չի։ Ես ուզում եմ ասեմ, առանց քեզ Քրիստոսի եկեղեցին ամբողջական չի։ Եվ մենք լիքը, տեսեք, նստարանները դատարկ են, փազլներ կա, որ ստեղ չեն, կորած են, մեր մեջ այդ անհանգստությունը պետք է լինի, եւ հենց սա է նշանակում, որ Տիրոջ մարմինի իմաստը չեն որոշում։ Մենք պետք է հասկանանք, որ մենք մի մարմին ենք։ Այն մարդիկ, ովքեր ժամանակին եկել են եկեղեցի, բայց այսօր մեր մեջ չեն, իրանք այդ փազլներից են։ Եվ հավատացեք, մենք իրանց նայելով կարող ենք քննադատենք, ասենք, դե մեղ գործես գնաց, բայց իրանք են պակասն են, որ այստեղ պետք է լինեին։ Եթե իրանք այստեղ չլինեն, մի բան պակաս կլինի մեր մեջ։ Եվ ես հավատում եմ երկնքի արքայության մեջ, մեր այդ փազլը հավաքվելու է։ Եվ այդ ժամանակը, որ մենք տեսնելու ենք եւ հիանալու ենք Աստծո մեծության վրա, նրա իմաստության վրա, նրա ամենակարողության վրա, թե ինչպես նա երկրի ցիրության եղածներից բոլորին հավաքեց եւ մի գերագույն հրաշալի պատկեր ստացավ։ Եվ այդ պատկերի մի մասը մեզանից յուրաքանչյուր լինելու է։ Եվ փառք Աստծո, իմաստուն ինքնա, ճարտարապետը ինքնա, հավաքողը ինքնա։ Բայց Աստված ուզում է նաեւ մենք դրա մեջ մեր բաժին ունենանք։ Անդրադառնամ այս մասին, որ մենք անարժանաբար ենք մոտենում Տիրոջ սեղանին, նույնիսկ կրկնեմ, երբ որ Տիրոջ մարմնի, նրա եկեղեցու իմաստը չենք որոշում, իրար իմաստը չենք որոշում, քո կողքին նստած մարդը ոչ ավել, ոչ պակաս Աստծո որդի է, եւ դու պարտավոր ես իրան սիրելու, եւ ոչ թե պարտավոր ես, Հիսուսը պարտավորվածությունից ելնելով զատիկը չարեց, ոչ էլ խաչի վրա բարձրացավ։ Ես հավատում եմ, իր սերը այնքան մեծ է, որ իրան տարավ այնտեղ, եւ այդ սերը այնքան մեծ էր, որ իր փափագը, երբ որ կար այդ իր աշակերտներին հավաքելու ժամանակ, ինքը նույնիսկ չհիշեց իր չարչարանքները։ Այդ սերը այնքան մեծ է, որ ինքը արհամարեց դա, որովհետեւ մեծագույն բան կար իր առաջ դրված, որ մեզ միասին հավաքի։ Եվ երրորդ բանը, որ այս հատվածից կարող ենք անել անարժանաբար Տիրոջ սեղանին մոտենալու համար, չափաշխարած մեղքի արկայությունը մեր կյանքի մեջ։ Սրա մասին արդեն 31 խոսքի մեջ է, 32 խոսքի մեջ է գրած, ասում է, որովհետև եթե ինքներս մեզ չդատելու չլինենք, ասենց եթե ինքներս դատելու լինեինք, պետք է չդատապարտվեինք։ Այսինքն Աստված ուզում է, որ մենք մեր կյանքին ուշադրություն դարձնենք, տեսնենք արդյոք պակաս բան կա մեր կյանքի մեջ թե չէ։ Եթե ասեմ մենք բոլորս այսօր սուրբ ենք, սուտ կասենք, որովհետև Աստծո խոսքն է ասում, որ մենք շատ պակասներ ունենք, բայց բաներ կա, սխալներ կա, մեղքեր կա, որոնք մեզ կարող է հետ պահեն նրա ներկայությունից, նրա սեղանից, եւ մենք ինքներս մեզ ժամանակ առ ժամանակ պետք է նայենք, դատենք, ոնց որ այստեղ է գրված, մեր կյանքերը ուսումնասիրենք Աստծո լույսի ներքո, տեսնենք
Արդյոք մենք հավատքի մեջ ենք, արդյոք պակաս կա բան կա մեր կյանքի մեջ, որովհետև հաճախ նրա ներկայությունից հեռանալով կարող է մի ոլորտի մեջ մտնես, դու նույնիսկ չզգաս, որ դու այդտեղ ես։ Ես վերջերս չեմ հիշում, որտեղ էլի մի օրինակ բերեցի, եթե դու գնաս մի վայր, օրինակ երբ որ ես մտնում եմ գործի տեղը և ասենք թե ես փեչ եմ վառում աշխատանքի տեղը, և եթե մաքուր շորով եմ մտնում և հանկարծ ծուխ լինի, այդ ծուխը միանգամից կրտնում եմ շորերից, ես դուրս գալուց ծխի հոտը չեմ առնում, որովհետև ես արդեն դրա մեջ եղել եմ, բայց ինձ հետի մարդիկ, օրինակ մտնում եմ տուն, ամեն ասում են, ի՞նչ ծխի հոտ է գալի վրիցը, ի՞նչ վատ հոտ է գալի, անվան ծուխի տեսակա, օրինակ գիտեք կտոր առնում, չգիտեմ, լամինատ առնում, բան դրա ծուխը մի քիչ ավելի, չգիտեմ, ծուխ կա, օրինակ խունկի ծուխը հաճելի է, ինչ որ չափ, եթե լավ խուն կա, և նայեք, ես դրա հոտը չեմ առնում, ժամանակ կա, մենք մի բանի մեջ մտնում ենք, մեր վրա հոտ է գալիս, որից ազատվելու կարիք ունենք, և դրա համար Աստծո խոսքը ասում է, ձեզ ինքները ձեզ մեկ դատեցեք, մի հատ ձեր կյանքին կողքից նայեք, որովհետև երբ որ կողքից ես նայում Աստծո լույսի ներքո, հնարավոր է մի բան քո մեջ հայտնաբերես, որ Աստծուն դուր չի գալի, համ որ ծուխի հոտ է գալի քո կյանքից, մի հատ բանի հոտ է գալիս, և այլն, սա հասկանալի է արդեն, և ես առումով մենք մի փոքր հետո, մի քանի րոպե հետո միասին աղոտ կանենք, և խնդրենք, որ եթե վատ հոտեր կա մեր կյանքի մեջ, որ Աստված մաքրի մեզ, իր արյունը իր զորու է, ամենաուժեղ են մաքրող միջոցից ավելի ուժեղ հատկություններ ունի, որ կարող ասես մտնի մաքրի և ամեն օտար բաներ մեր վրայից հանի, ես մի անգամ սարելի եմ պատմել, ականատես եմ եղել, ինչպես են մարդիկ ձյալեզ անցնում, հիվանդի մոտ գնացինք և տեսա և հանկարծ միտքս բացվավ, երբ որ մարդու մարմինը իր միջի աղտը չի կարող դուրս հանի, որտեղ պոչեքը չի աշխատում, հատուկ սարքի միջոցով արյունը ֆիլտրում է և այդ ֆիլտրը հանում է արյան միջի կեղտը, և ես հասկացա, որ ամեն անգամ, երբ որ մենք գալիս ենք հարտության նրան ներկայության մեջ, երբ որ խոստովանում ենք, նրան ներկայությունը մեր միջից այդ կեղտը հանում է և մաքուրն է թողում, ուրիշ տարբերակ չկա մաքրվելու, և որտեղ մարդկությունը մեղքով վարակված է, միակ տարբերակը մեղքից մաքրվելու դա Քրիստոսի արյունն է, երբ որ մեր արյունը միանում է նրա արյունին, իր արյունը մեր արյունի միջից վատ բաները վերցնում է, այն բոլոր մեղքերը, սխալները, անպիտան բաները, որոնք թունավորում են մեր կյանքը, և մաքուրը նորից վերադարձնում է, բայց մենք մաքուր չենք մնում, ժամանակ հետո, մի օր հետո, երկու օր հետո, երեք օր հետո, ձյալեզ ընդունող մարդիկ, չգիտեմ, ժամանակա, երկու օր, երեք օր, մենք պիտի գնան ընդունեն, որ նորից մաքրվի, նորից պիտի գանք նրա ներկայության մեջ, նորից պիտի մաքրվենք, նորից պիտի գանք, նորից մաքրվենք, մահը գալիս է այն ժամանակ, երբ որ չեն գալի նրա ներկայության մեջ, երբ որ թույլ չենք տալի, որ նրա արյունը մեր կյանքի վրա աշխատի, այդ ժամանակ է գալի մահը, և մի համար եմ ուզում կարդամ, երկրորդ մնացորդած 29 գլխից ու հասնենք մեր կարևոր բաժնին, երկրորդ մնացորդած 29:18, սա նա կարդամ ավելի լավ, 29:18, Եզեքիել թագավորի ժամանակաշրջանն է, երբ որ ինքը թագավոր նստեց և զատիկի տոնի ժամանակ որոշեց մաքրել տիրոջ տաճարը, և այսպեսի խոսքեր է գրված, Եզեքիել թագավորի մոտ գնացին և ասեցին, տիրոջ բոլոր տունը, ողջակեզի սեղանը և անոր բոլոր գործիքները և առաջավորության հացի սեղանը և անոր բոլոր գործիքները մաքրեցինք, ու նաև պատրաստեցինք և սրբեցինք ու այն բոլոր ամանները, որոնք ակաս թագավորը իր թագավորության ու իր անօրինության ժամանակ պղծեց, ահա անոնք տիրոջ սեղանի առջև են, սա հրաշալի համարը, կար զոհասեղան, կային գործիքները, կային անոտները, ամեն բան կար զոհաբերության, տոնի համար, պաշտամունքի համար, բայց սեղանը պղծված էր, փոշին դրված էր անոտների վրա, մաքուր չէր, և սրֆելու կարիք կար այդ բաներին, ես հավատում եմ, որ ամեն անգամ, երբ որ եկեղեցուն հայտարարվում է հարտության մասը, որ մենք միասին պետք է հարտություն ընդունենք, մենք կարիք ունենք այս պրոցեսով անցնել, միգուցե այս ժամանակաշրջանում որոշակի առումով փոշի է դնում մեր սեղանի վրա, որոշակի առումով պղծվում է, մենք կարիք ունենք նորից նրա առաջ սրբանալու, մենք կարիք ունենք մեր սիրտը մաքրելու,
Աստծո խոսքի մեջ բազում տեղեր կա գրված, որ Աստծո մարդիկ, երբ որ տեղ էին գնում, սեղան էին կառուցում, եւ տաճարի մեջ էլ սեղան կար, սեղանի մասին շատ տեղ կա գրված, կարելի է սեղանի մասին այս առումով առանձին պատգամ տալ հենց հաղորդության ժամանակ. Ես հավատում եմ, որ սեղանը այսօր մեզ սիրտն է, եւ ինչ որ բաներ կա մեր սեղանի վրա դրված, եւ Աստված ուզում է այսօր այդ սեղանը սուրբ լինի եւ մաքրված լինի, որ Աստված այսօր իր հացը եւ գինի դնի այդ սեղանի վրա, որ մենք կարողանանք նրա այդ մեր տոնը անենք, որովհետև սա տոն է, որովհետև նրա սեղանի մոտենալը տոն է. Եվ վերջի հատվածը կարդամ արդեն կապված օրհնության հետ եւ միասին աղոթք անենք. Հա, բայց առաջարկում եմ, բերեք աղոթք անենք, ոտքի կանգնենք, աղոթք անենք, որ եթե մեր սեղանի վրա փոշի ա դրել, եթե ինչ որ առումով մեր սիրտը այսօր պատրաստ չի նրա ներկայությանը մոտենալու, մեր անձերը պատրաստ ենք, եթե մեղ կա նրա առաջ խոստովանենք, եթե պակաս բան կա նրա առաջ բերենք, եթե վերաբերմունքի թերացում կա, ուղենք մեր վերաբերմունքը, շնորհակալ ենք քեզանից, Տեր։